Եթե մեր դպրոցների 70%-ը ավերված վիճակում է հանրապետության, կառավարությունում կներեք լավ կադրը ինչի պիտի գա աշխատի, դուք ինչի պիտի գաք կառավարությունում աշխատեք։ Դուք կգաք կառավարությունում 200,000 դրամով կաշխատեք, եկեք, բոլորիդ հրավիրում եմ։ Ոչ մեկը չեք գա, չէ՞, նույնիսկ հա, տենց որ առաջարկ անեմ ձեզ կժպտաք տենց։ Ինքը կներեք, հոп, ինքը մեր քաղաքական գործունեության շատ վաղուցվա մասնակից է, շատ երկար, հա։ Իհարկե չէր գա։ Կարող է մի հատ սենց խիստ քայլ անենք ու այդ քայլին գնանք ու վերանայենք պետական ապարատի։ Հիմի դրան նախագիծը կա, ես ձեզ անկեղծ ասեմ, այդ գիտեք ինչքան է քննարկում ենք այդ որոշումը, որը մենք մեր մեջ կայացրել ենք, բայց ինչի չենք բարձրաձայնում այդ որոշման մասին։ Ասեմ ինչի չենք բարձրաձայնում, վախենում ենք։ Վախենում ենք։ Վախենում ենք, որովհետև նոր առիթ ենք տալու, որ ասենք Հայաստանի ակտիվ հանրության 97%-ը իր իմացած բոլոր հայհոյանքները ուղղի մեր հասցեին։